տեսանկյունից լավ են խաղում, սա գոլի կրկնապատկերն է, ահա թե ինչ տեղի ունեցավ Արթուր Գրիգորյանը, գնդակը կորցրեց, Նուայի ֆուտբոլիստների ճնշումը մեծ էր եւ տեղի տվեց բկման Ալեշանդրո Օլի. Մուսախանյան նկատեց նահանջած Սիկեչուկուին, նոան փորձում է իր խաղաոճը պահպանել եւ գնդակը կորցնում է Միքայել Միրզոյան 11 մետրանոց նոան ձգտեց այստեղ Քայել Միրզոյան եւ Գրիգորի Մաթեոսյան, հերթական հրաշք է Նոայի դարպասապայի կողմից, ստեր հետ մղելու վարպետ է եւ դա մեկ անգամ չի ապացուցել այս մրցաշրջանի ընթացքում. Ահա Միրզոյանի արվածը հասավ գնդակին բկմայի ֆուտբոլիստը, հոխանցում այստեղ էլ Մաթեոսյանը դժվարությամբ էլ բկմայի ճնշումը, չնայած դա այդքան էլ լավ չի ստացվում, Գրենիկ Պետրոսյան արվածի ճանապարհը փակեցին Դանիել Աղբալյան, բկմայի ֆուտբոլիստները չեն հանձնվում, տուգանային հրապարակում խառնաշփոթ է Էդգար Մովսեսյան եւ հեռացնում է գնդակը Գրիգորի Մաթեոսյան. Այս գոլը, որ խփեց Նոան, հանդիպումը երկ կողմանի բացեց եւ հիմա շատ ավելի դուրեկան ֆուտբոլ է ընթանում, ողը բկման օգտագործել այս հակագրողը, առաջ է ասում Գրենիկ Պետրոսյանը համառության արդյունքում Միքայել Միրզոյան եւ նորից Գրիգորի Մաթեոսյան դիրքի համար, եւ այդ պայքարը շահեց Գրետյան, անատական խաղի կարող է դիմել եւ նորից Գրիգորի Մաթեոսյան, և թիմերի ցուցադրած խաղից կարող են գոլ լինել, նկատի ունեմ և Միքայել Միրզոյանը համար 8, հիմա Նոան է հակագրող կազմակերպել, Տարախչյան և Չարի Մաթեոսյանն է համար 98, վտանգավոր է հիմա Մովսեսյան, Աղբալյան, Արսեն Գալստյան գոլ, բացում է իշ գոլերի հաշիվը Արսեն Գալստյանը, իսկ դրանից հետո կայացավ Արարատ Արմենիայի դեմ հանդիպում, պասապաշտպանում կար նաև Գաբարայևը, Միքայել Միրզոյան եւ անվստահ Շահինյան կատարում է փոխանցում տուգանային հրապարակ դեպի Գեգամ հարուց 1, Նոան է գրում 1 բկման, թիմերը տանգավոր է եւ Մաթեոսյանն է գնդակը հեռացնում դիպան ընթացքին, Գեգամ Հարությունյան եւ Հայկ Իշխանյանը փոխանցում է գնդակը, Հարությունյան, Ալեշանդրե Օլիվեյրա, լավ դիրքում էր Օլիվեյրան եւ գնդակը կորցնում է բկման Շահինյան, փոխանցում Մայրովիչին, Ալեշանդրե Օլիվեյրա մտավ տուգանային հրապարակ եւ Ստիոպա Մկրտչյան, օթային փոխանցում եւ ինչպիսի պահ է բաց թողնում Նոան, Շահինյան, այս հարվածը բարձր էր, կարող եք, հիմա վտանգավոր է Արթուր Սերոփյան, արվածավ գնդակը, փոխանցում Գեգամ Հարությունյան եւ Մկրտչյանն ու Իշխանյանը կանգնեցին գնդակը.